Ավագ հարց։ Չի բացառվում, որ ավագան օրակարգում լինի քաղաքապետի ընտրության հարց։ Դուք դրանից հետո կալանավորվեցի քրեական գործը հարուցվեց։ Կառաջադրվեք, եթե ոչ, ինչու։ Նախ ով ասեց ոչ, որ ասեմ ինչու։ Երկրորդը, ես 2 տարի 7 ամիս հանրության հետ լայն շփումներ չեմ ունեցել, իմ թիմակիցների հետ պիտի խորհրդակցենք, մի հատ հասկանանք, վերջը մեր պայքարի անունն ինչ է։ Ես պաշտոնի համար կռիվ չեմ տվել, որ այսօր ասեմ, պաշտոնին ձայնս տարել են։ Ամեն ինչ արել եմ, որպեսզի ես չստազդեմ, հիմա պիտի հասկանանք մեր գործիքակազմը, մեր, չգիտեմ, հետագա գործնեությունը, ինչով ենք ծավալում, ես պայն չեմ կարող ասել հենց կոնկրետ ինչ թեմաներով, բայց 2 տարի 7 ամիս ավական ունի ստեղության չեն գումարել քաղաքում տապալվել տեղական ինքնակառավարման ընդհանրապես աշխատանքը, սահմանադրական այդ նորմը չի գործում, բայց սկզբից ես չէի ուզի ինձ ու իմ անելիքներին անդրադառնայի, կուզեմ մեծ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, այն ընկերներին, այն լրագրողական մեծ համայնքին նաև, ովքեր այս ընթացքում կարողացել են լուսաբանել մեր, չգիտեմ, մեր մասին, քաղբանտարկյալների մասին, ուզում եմ ազատություն շուտապույտ ցանկանալ և Հայաստանի Հանրապետության բանտերում գտնվող քաղբանտարկյալներին և նաև Բաքվի բանտերում գտնվող, իդեպ քաղբանտարկյալները իրենց դասական առումով միայն այն մարդիկ չեն, կարծում եմ, ովքեր որ ում որ մենք ճանաչում ենք, այդ թվում նաև ինձ, այլ նաև կան բազմաթիվ մարդիկ, ովքեր որ այս կամ այն նպատակներով, պատրվակներով ենթարկվում են քրեական հետապնդման, դրանց մասին հանրությունը, կարծում եմ, տեղյակ է։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել այն քաղաքական գործիչներին, իմ ընկերներին, կուսակցական համախոհ ընկերներին, պատգամավորներին, որոնք մեզ, մեր այս իմ կոնկրետ այս երկարատև տարիների ընթացքում չեն թողել ինձ մենակ ու մեզ մենակ նաև, և կարողացել են նաև սատարել մեզ իրենց, չգիտեմ, գոտեպնդմամբ, խորհուրդներով, մեզ այցելելով, այսինքն մենք այս 4 պատերի մեջ մենակ չենք զգացել։ Ձեզ համար սպասել է, որ հենց հիմա այս փուլում, այսօրով ձեզ ազատ կարծեք։ Անկեղծ ասած, ես ահագին հետ եմ մնացել մեր երկրի փոփոխությունների այդ դինամիկայից, ուստի հետ եմ ասում, հա, ես որ գնացել եմ բավականին մեծ երկիր, հիմա չգիտեմ ինչ է, փոխվե մարդկությունն էլ է, գուցե փոխվե, այնպես որ ոչ սպասում էի, ոչ էլ չէի սպասում, որովհետև բազմիցս մենք դիմել ենք միջնորդություններով, ըստ էության։ Ասած, ես չեմ կարող ասել ինչը փոխվեց, հաստատ իդեպ դատակոչված որևէ ՎԿ-ա, որևէ ինձ մեղսագրվող, այսպես ասած, գործի հետ որևէ առարկայական բան չի կարող ասել, որովհետև իմ ամբողջ ինձ այդ մեղսագրվող ամբողջ փաթեթը կապված է փաստաթղթաշրջանառության հետ, և որևէ քաղաքացի չի կարող իմ կողմից, համայնքի ղեկավարի կողմից ընդունված փաստաթղթերի իրավացիությունը կամ ոչ իրավացիությունը, օրինական կամ չօրինական լինելը հավաստել։ Հետևաբար Քրիստոսյանը շարունակում է դատակոչվել, ամենակարևոր ձեզ կներեք, դատարանին պիտի ասեք, ես ինչ ասեմ։ Ձեր կարծիքով ինչու հենց հիմա, գուցե իշխանությունների պայմանավորվածություն կար, որ ձեզ ազատ արձակեին, որպեսզի դուք հետագայում չառաջադրվեիք որպես քաղաքապետի ներկայացուցիչ։ Անկեղծ ասած, ես որ այդ ձևի պայմանավորված լինեի, այստեղ չէի լինի։ Իստովմա, ես իմ էստեղ գտնվելու միակ, չգիտեմ, ով է վճարում այդ գինը։ Բայց նաև ասում են, որ դուք այսքան երկար մնացել եք, որովհետև ձեզ առաջարկվող տարբերակներին չեք համաձայնել, և այսինքն այսօր փաստացի 37 հարցաքննված ՎԿ-ներից հետո դուք ազատ եք արձակվում, բայց նորից 10 միլիոն դրամ գրավի դիմաց, այսինքն դուք ոչ թե հենց այնպես ազատ եք արձակվում, որտեղ իրավական հիմքեր չկար, նորից 10 միլիոն դրամ գրավի։ Դե գուցե դա փրկագին է, չգիտեմ։ Այսինքն հնարավորություն կա ամեն դեպքում, որ վաղը միամիտելի հաղթեք ընտրությունը նորից հետ վերադառնաք։ Իհարկե, մեր երկրում ոչինչ չի բացառվում, մենք տեսնում ենք, որ նույնիսկ երրորդական կարգի պաշտոնյաների դեպքում, որը, որ ասենք, Վանաձորի քաղաքապետի
ընդհանուր ներկապնակում ոչինչ չփոխող պաշտոնն է, այդպիսի հետապնդումների են մարտի ենթարկում եւ ոչ միայն Վանաձորում, այլ տարբեր համայնքերում։ Ձեզ ոսկից հասկացանք, որ դուք ձեզ խաղաբանդարկյալ զգում եք ամեն դեպքում, համարում եք։ Գիտեք, եթե դա տիտղոս կամ շնոր է, ես կարող եմ բոլոր նրանց դա տալ, ով վիճարկում է դա, որովհետեւ դա հաստատ ինչ որ մրցում չի, որ դրան մասնակցես, ոտից գլուխ, այս պրոցեսը քաղաքական հետապնդման պրոցես է, գուցե հետագայում ես կանդրադառնամ ավելի մանրամասնությամբ, ուսանողանրապես միայն քրեական դատավարության կամ քրեա դատավարական այդ ճակատի խնդիր չի, այստեղ նաև այս պրոցեսի մեջ ներգրաված է եղել եւ վարչական դատարանը, որը որ հաստատ իմ քրեական գործի հետ կապ չունի, ավականո նիստերի վրա կալանք դնելու առումով եւ շատ վատ խայտարակ նախադեպ է ստեղծվել ընտրական պրոցեսի իրացման կապակցությամբ, այսինքն ցանկացած ընտրական պրոցեսից հետո կարող են գտնել ինչ որ, չգիտեմ, վաճառականներ քաղաքական, որոնք կարող են դիմել ընտրությունների արդյունքները ուղղակի վիճարկելու առանց որևէ հիմքի, մերժված դինելով հանդերձ, այդքան երկար։ Ես ճիշտ ասած, դե դա արդեն իր խնդիրն է։ Ես գիտեի, որ ինքը ինձ այս թակուն չի դիմել, ինքը ինձ ասել է, որ իրեն ճնշում են, ինքը ստիպված է լինելու դիմել։ Դիմելու պատճառ արդյունքում է դուք։ Չէ, ինքը այդքան ինչ որ կալիբր չունի, որ իր դիմելու արդյունքում ես դե, բայց իր դիմելու արդյունքում դուժել է Վանաձորի ընտրական ողջ տրամաբանությունը, տեղական ինքնակառավարման, այսինքն անհիմն արգելանք է դրվել ավականու նիստի վրա, որով պիտի ընտրվեր համայնքի ղեկավար եւ համայնք խոշորացված համայնքը պիտի կայանար, ձևավորվեր հենց համայնքի ղեկավարի ընտրության արդյունքում։ Պաշտոնի վերադարձից զատ ակտիվ քաղաքական գործունեություն երբ եք պատրաստում սկսել եւ ինչ ձևաչափ։ Չգիտեմ իմ ֆիզիկական վիճակը, իմ հոգեվիճակը ոնց է, ես ոչ մի տեղ չեմ կորչելու, ոչ մի բանի չեմ խուսափում, չգիտեմ ակտիվությունս ինչքանում, ոչ մի անգամ իմ մոտեցումները չեմ փոխվում, ես ոչնչից չեմ վախեցել, չեմ խեղճացել, կամքս չի կոտրվել, ընդհանրապես ես թե մարտավարական, թե այլ իմ գործողությունների առումով պիտի նաև ես հասկանամ, թե հետագա իմ քայլերի արդյունքում, եթե այս պահին գոնե դուժել եմ միայնից, ես չեմ ուզենա, որ իմ քայլերի արդյունքում դուժեն նաև այլ մարդիկ։ Ձեզ ընտրվելուց հետո եւ կալանավորվելուց առաջ ինչ որ մեկը մտածել, ինչ որ առաջարկ արվել է, որտեղ ճիշտ ասած անձնավորված խոսակցություններ չեմ ուզում ի հայտ բերել կամ դրանց մասին հրապարակային խոսել, բնականաբար եղել առաջարկություն, որ կոալիցիոն հուշագիր ստորագրվի, ես էլ ասել եմ, որ ընտրական այս տրամաբանության մեջ, որը որ Վանաձորում էր տեղի ունեցել 21 թվականին, այդ խայտարակ ընտրություններից հետո դա կարծում եմ չի կարելի, կարող է լինել աշխատանքային համագործակցություն։ Փորձել եք ԿՊ-ի հետ համագործակցել, չի ստացվել, իրենք մերժել են դրա համար։ Դուք եք մերժել, պարոն Ասլանյան, ԿՊ-ի կոալիցիա։ Ասենք հաղթողը, եթե ես եմ, ով պիտի մերժեր։ Չէ, ոչ թե մերժել, ասենք մերժել, ԿՊ-ն պիտի ինքը ինչ էր արել, որ կար ինձ ասեր, կամ ԿՊ-ից ես որևէ մեկին հենց բուն որպես ԿՊ չեմ էլ տեսել, չեմ էլ ճանաչում, ինձ համար իմ համակարգախացիներն են, կան չկան, հիմա չգիտեմ էլ։ Կոալիցիա կազմելու առաջարկ ո՞ր ուժի կողմից է արվել, հոգանկապ ինչ-որ մեկի կողմից չի արվել։ Ես աշխատանքային համագործակցության մասին հայտարարություն եմ տարածել, որ պատրաստ եմ ոչ քաղաքական, այլ աշխատանքային համագործակցության, այնտեղ առաջացել է քաղաքական համագործակցության խնդիր, որը ես մերժել եմ։ Բայց ոչ աշխատանքային է, միևնույնն է քաղաքական էր դիտվելու, որտեղ դուք Չէ, այդպես չի, այդպես չի։ Օրինակ ես որ Վանաձորի քաղաքապետանում աշխատել եմ, երբեք քաղաքական ինչ որ խայտաբղետությունից կամ նախասիրություններից ելնելով աշխատանքային գործնեությունս չեմ ծավալել։ Որտեղ ընդհանուր քաղաքականություն որոշողը այսպես թե այնպես համայնքի ղեկավարն է, հետեւաբար բուն աշխատանքային խնդիրները, ընդհանուր մեր գործնեությունը անպայման չի, որ լինի հենց կուսակցական կամ քաղաքական։ Պարոն Ասլանյան, մի հատ խնդրեմ, կասեք վերջո ձեր քրեական գործը որն է, ինչի համար դուք մոտ 3 տարի մնացիք։ Ես քրեական գործը էլեգել նշեցի, ասեմ, ես իմ քրեական գործը չեմ կարդացել, անկեղծ, երթվում եմ։ Ես իմ քրեական գործի մասին ծանոթացել եմ
դատավարության ընթացքում, որ դատավորը բացել է, ինչ-որ վկայի կանչել են, ես այդ ժամանակ, ես իմ քրեական գործը ոչ ունեցել եմ իմ մոտ այդ հատորները, ոչ էլ ինձ երբևէ հետաքրքրել է այդ քրեական գործի մանրամասնությունները, բնականաբար սկզբնական շրջանում, երբ որ օգոստոս ամսին եկել են, որպեսզի ստուգումներ իրականացնեն, ոստիկանությունից գործեր են նայել են, հիշում էի, որ ինչ-որ հողերի վերաբերյալ գործեր են տարել, հետո հետ են տվել, որպեսզի հանգել չէ։ Ոչ միայն հողեր չեմ ազդել, այդ հողերը Վանաձորի համայնքապետարանի հիմնական ֆոնդային բյուջեի համալրման գործառույթը հենց հողեր օտարելն է, հողեր օտարելու վերաբերյալ իմ քրեական գործը, օտարված հողերի նշանակությունները, այսպես ասած, փոխելու կամ դրա նշանակությանը ոչ համապատասխան, այդ է եղել։ Ինչ ապացուցեց այս ընթացքում։ Իսկ այն դեռ դատարանի մենք եզրակացությունը կամ որոշումը չունենք, որովհետև դա դատական ակտի միջոց է։ Տրամաբանոն, եթե մարդուն 3 ամիս քաղաքական գործին պահում են ճաղերի հետևում եւ մեկուսացնում են հասարակությունը, երևի ինքը պետք է ծանր հանցագ գործած լինի, մոտ 3 տարի, հա, ասենք, չգիտեմ, մարդասպանություն, խմբակային ավազակություն։ Բայց հիմա ով է մարդասպանության համար Հայաստանում նստում 3 տարի։ Հանձնաստանի Գորիս կապամայրուղին, շենչինություն գրաված էլի, պաշարտված էլի, թե բաներ վերանցից ոչ մեկը ձեզ չի վերադարձել։ Ես ասած բանը մեծ ավիացիայի տեղյակ չեմ, ինչպես է Միմինոյի մեջ են ասում, բայց իմ գործած մեղսագրվող նույնիսկ հանցագործությունները, այսպես ասած, այնքան ոչ արժանահավատ ու ծիծաղել են, որ ես դրանց մասին չեմ կարող ասենք մի հատված վերցնել ու դրա մասին անդրադառնալ։ Մի հարց էլի, արքելանքը շուտով գուցեև համվի, օրակարգում լինի քաղաքապետի, բոլորին դա է հետաքրքրում։ Դուք չգներեք, որ բոլորին դա է հետաքրքրում։ Ես 2 տարի 7 ամիս ստեղ նստած էի, այդ բոլորին, որ հետաքրքրում էր, խիչ էին միջև ինձ հետաքրքրում, ասենք մի հոգի, հա, 33 ավական ու անդամ կա, մարդիկ առանց ինձ բերդում պահելով եւ ավականուն իստեն արա եւ բյուջեն ծախսել եւ չգիտեմ ինչ, հիմա ինձ մագիցների միջոցով։ Խոսենք, ի՞նչ խանենք հիմա։ Չես հարցնում, չեմ ասում բանալեք։ Լավ, օրակարգում լինի նման հարց, առաջացել։ Ես այս պահին ոչ թե խուսափում եմ ձեր պատասխանից, նա ես մի հատ հասկանամ իմ տեղը, իմ դերը, մի հատ մարդկանց ուսումնասիրի։ Մայթե ձեր մագիցները որոշեն, բոլորով հանգեք նրան, որ չէ, ունեք այդ գործիքակազմ, ասում եք, պետքա գործիքակազմ ստուգեք։ Ինչ գործիքակազմի, ինչի մասին է։ Գործիքակազմ չէ, մեր գործնեության ուղղության գործ, այսինքն մեր տակտիկական քայլերը, օրինակ մենք չենք մասնակցում ավականության, որովհետև համարում ենք այնտեղ տեղի ունենում ապօրինի գործընթացներ։ Հիմա եթե այդ գործողությունները կդառնան օրինական, մենք բնականաբար ոչ Վանաձորի ճշտամիներն են գոչել, համայնքի ղեկավարի պաշտոնին կամ համայնքի ղեկավարելուն հավակնել ենք ինչ որ մեկին դեմ գնալու համար, ընդհանրապես մեր քաղաքը սիրելու համար, իսկ երբ որ մենք կզգանք նաև այդ սերը իր փոխադարձությունը դեռ պահպանելու ակտուալ է, մնացած գործողությունները կհանգի դրան։ Մամուլացներին հարբացի տակ չդնելու մասին է գերի։ Դե բնականաբար, եթե ես ասենք ընտրված համայնքի ղեկավար եմ, դեռևս պաշտոնը չստանդարտ, իմ նկատմամբ իրականացվում է 2 տարի 7 ամիս, հիմա ես կարող եմ այդ պատասխանը, ես գնացել եմ այդ ընտրությանը կամովին, չէ՞, ես իմացել եմ, որ եթե ես ինչ-ինչ գործողություններ չեմ անում, ինձ ասել են, որ դու կալանավորվելու ես։ Ես դրա, բայց ես ուրիշի փոխարեն ոչ չեմ կարա որոշեմ, որ ինքն է պետք կալանավորվի, ես դա նկատի ունեմ։ Պարոն Ասլանյան, մամուլը նաև ու ինչ է փոխվել ձեր մոտ, ինչ իրավիճակում եք, միշտ ձեր վիճակը։ Պարոն Ասլանյան, ես կարող եմ հասկանալ, որ դուք ամեն դեպքում այս փուլում չեք բացառում, որ կառաջադրվեք որպես քաղաքապետի դեպքում։ Ես 3 առավոտը ինձ դեռ համարում էի Վարդաշեն քրեակատարողական հիմնարկի կալանավոր։ Հետևաբար ես Երևանից այսօր տենց մեծ մտքի թռիչք չեմ բանեցել, որ այսօր նման տարակազմիկ ինչ-որ հետևությունների հանգեմ։ Երբ որ կհանգեմ, դրա մասին ես հրապարակային կարող եմ։ Պարոն Ասլանյան, մամուլը նաև գրում էր, որ այս ամիսների տարիների ընթացքում ձեզ բազմաթիվ առաջարկություններ են եղել, նաև գործարքի գնալու։ Ինչ առաջարկություններ չի եղել, ես էլ գործարքի գնացող չեմ, գործարքի գնում են գործակատարները։ Ես գործակատար չեմ։ Այսօր այն դատավորներին, որոնք քաղաքական բաներով, հա, քրգործերով որոշումներ են ընդունել եւ իշխանությունը բավարարված չի եղել այսօր այդ դատավորների նկատմամբ կարգապահական դույժ եւ անգամ դադարեցվեց գործունեությունը դրանցից մեկի։ Չեք կարծում, որ ձեր դատավորը ըստ ձեզ որևէ մեկը հետագայում
երբ որ խոսքը գնա պատասխանատվության մասին, ինչ որ մեկը, որի գործառույթներից ու կոնկրետ պարտականություններից չի բխել, որևէ մեկին հրահանգավորելը, չգիտեմ, ինստրուկտաժ անելը, հետո այդ մարդը ինքը ընդունելու է, որ ինքը այդ ինստրուկտաժն է, հետեւաբար պիտի անխուսափելի դառնա նաև պատասխանատվությունը, թող չանեն, ասենք, բոլորի մոտ այնպիսի տպավորություն է, որ իրավապահ համակարգի կամ այլ համակարգերի ներկայացուցիչները ինչ որ ճնշման տակ են, ակցանի տակ են, տուն են պահում, եթե գիտեք ինչ կա, ասենք, մեր երեխաները տանի չեն, թե մենք տուն չենք պահում, եթե դա լինի համատարած, եթե չկատարվի քաղաքական կամ այլ տիպի անձնական հրահանգներ, չեմ կարծում, որ այն դատավորները կամ իրավապահ այլ մարմինների ներկայացուցիչներ իրենք կդառնան արդեն այդ բացական կերպարները, ովքեր կկատարեն։ Ինչ ունեք ասելու՞ ձեր ապօրինի է կալանքի տակ ես ընթացքում։ Կալանքի տակ է բանը։ Ինչ պիտի ասեմ։ Ոչինչ։ Համարում եք ապօրինի է եղել կալանքի տակ այս ընթացքում։ Իհարկե։ Իհարկե Հայաստանի Հանրապետությունում կա իմ կարգավիճակում եւ այդ քրեական այդ ալմանախի մեջ գտնվող որևէ մեկը, որ 2 տարի 7 ամիս եղել է անազատության մեջ առանց դատական որոշման։ Կլինեք հետամուտ։ Ես հետամուտ եմ լինելու մնացած։ Դուք ամենա երկար եք մնացի կալանքի տակ։ Ես դա երկրում կատարվողից տեղյակ չեք, ամեն դեպքում երևի գիտեք, որ պրոցեսներ են եղել։ Մեկով ինչ են ասում։ Հա մեկով շատ լավ։ Պրոցեսները ջրագծեր, դպրոցներ, ամեն ինչ։ Ամեն դեպքում այդ ընդդիմադիր պրոցեսները կհաջողեն, ես նկատի ունեմ նաև այն շարժումը Տավուշահանային։ Դեք ես հասարակությունը այս պահին չեմ ուսումնասիրել հասարակության տրամադրությունները, նույնիսկ մեր վանաձորյան հասարակության, կարծում եմ, իրադարձությունները պիտի զարգանան ժողովրդի հանրության տրամադրություններին համահունչ, ոչ թե արհեստական մտցրած ինչ-որ օրակարգերով։ Չեմ կարծում, թե Հայաստանի դաշտերում աշխատող այգեգործները կամ Երևանի սրճարաններում իրենց հանգիստը վայելող այցելուները այսօր մտահոգված են այնպիսի խնդիրներով, ինչը հիմնականում առաջ է քաշվում եւ վերվում է դաշտ, ու դա ներկայացվում է որպես ամենաակտուալ թեմա։ Պիտի ուսումնասիրվի, ես չգիտեմ, այսօր ես չգիտեմ, դրա համար կան սոցիոլոգներ, դրա համար կան հասարակական կարծիքը հետազոտող կազմակերպություններ, եւ որևէ պրոցես մեր երկրում ու ցանկացած երկրներում, եթե մեծ պրոցեսներ են տեղի ունեմ, դրանք հաստատ այդ հանրային տրամադրությունների ուսումնասիրման անալիզի արդյունքում է։ Որևէ մեկը օթից չի կարող այսօր ինչ-որ մի հատ հեքիաթային միտք առաջարկել եւ այդ միտքը առաջացնել։ Չկա, պիտի դա խոսի ժողովրդին։ Հոն Ասլանյան, Բագրատ Սրբազանի շարժմանը հետեւում եք։ Ես Բագրատ Սրբազանին շատ շուտվանից ճանաչում եմ, որպես հոգեորական շատ դրական վերաբերմունք ունեմ, իր հետ էլ մտերիմ հարաբերություններ ունեմ, ու նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ Վանաձորյան այցի ժամանակ ինձ ասեցին, որ անդրադարձել եմ, նաև մի քանի անգամ շնորհակալություն եմ հայտնում, շարժման խորությանը տեղյակ չեմ, իսկ իր հետ քայլող տղաներ իմ ընկերներն են, և Գառնիկը, և Արթուրը, և Ագին, մնացած այլ ընկերներ, բայց ես այս պահին որևէ ինչ-որ էլ եմ ասեմ, ես չգիտեմ, բանտից դուրս գալը ազատություն է դա կոչվում, թե չէ, բայց այս պահին ընդհանրապես բանտից դուրս գալը մնացած է գերը։ Բացի համեկի լուրերը նայելուց եւ ոգևորվելուց որ Հայաստանում չլավ։ Համրիչ էինք, ասենք։ Ինչո՞ւ ոնց եք ձեզ զբաղում։ Դե շատ հետաքրքիր զրուցակիցներ եմ ունեցել։ Պարոն Ասլանյան, մինչև հիմա դատարանը միշտ գտել է, որ ձեզ չի կարող ազատ արձակել, որովհետեւ կան վկաներ, որոնք չեն հարցակնվել, կխոչընդոտեք եւ այլն։ Կարևոր վկան դեռևս չի հարցակվել։ Հետո՞ է կարևոր վկան։ Արկադի Արկադի Փելեշյանը ընդհանրապես դատակոչի մեջ քրեական գործի նյութերով չի էլ անցել։ Դա դատավոր իր սեփական նախաձեռնությամբ Արկադի Փելեշյանին, այդ թվում նաև իրեն 6 թե 7 հոգու իր նախաձեռնությամբ կանչել է լրացուցիչ որպես Այո, արդյոք սա չի նշանակում, որ դեռևս ըստ իրենց կարևոր վկային չի լսած, ձեզ ազատ են արձակում։ Ես երեք դատարան մեր ասեցի, մարդուն 1000 կարելի է գտնել անազատության մեջ պահելու, ինչ որ նրա նկատմամբ վատ գործողություն անելու պահով, բայց ընդհանրապես պետք է գտնել մեկ պատճառ այդ մարդուն ազատ արձակելու համար։ Կա քաղաքական պայմանավորվածություն։ Չունեմ ես որևէ քաղաքական, ում հետ պիտի ունենամ քաղաքական պայմանավորվածություն։ Իշխանությունների, օրինակ։ Դե իշխանությունների հետ կան մեծ պայմանավորվածություններ, 2 տարի 7 ամիս, ասենք, ինչ են պահում ստեղ, որ պայմանավորվածություն իմ հետ ձեռք բերե։ Դե դուք իրենցից ավելի լավ, դուք ավելի մոտ չեք իրենց կանգնած։ Քաղաքական գործունեությունը, ինչպես հասկացանք, իրենց քիմքին հաճո չի։ Դուք շարունակելու եք մնալ քաղաքական։ Շարունակելու եմ մնալ քաղաքական։ Շնորհակալություն։